Եվ ուրախ եմ, որ մեր խմբան հետ համաձայնվել է նաև Հանրապետության նախագահը։ Հանրային խորհուրդը կազմավորվել է Հանրապետության նախագահի կարգադրությամբ։ Հանրային խորհուրդը, որպեսզի որոշակի այսպես դերակատարում ունենա ուժ ունենա իր որոշումը, բնական է, որ Հանրային խորհուրդը պետք է լինի օրենքով կազմավորված մարմին։ Մենք դիմել ենք Հանրային խորհրդի կողմից Հանրապետության նախագահին, նա հայտարարել է իր պատրաստակամություն, իր համաձայնություն ավելի շուտ։ Հանրային խորհրդի մասին օրենքի նախագիծը կազմվել է և ուղարկվել է ազգային ժողով։ Ազգային ժողովում ինչ որ մարդիկ, որոնք այդ քանել կողմ չէին, որ բերեցին, այսպես ես կասեմ, ոչ այնքան հիմնավոր, որ նման կառույցը պետք է սահմանադրության մեջ ամրագրված լինի, ինչպես մարդու իրավունքների պաշտպանը և այլն։ Եվ առաջարկվեց հետևյալը. Հանրային խորհրդի որպեսզի տրվի այնպիսի լիազորություններ, որ կարողանա գոնե էլեկտրոէներգիայի թանկացման հետ որոշումները ուժ ունենա, պետք է օրենսդրական փոփոխություն, օրենքի փոփոխություն, օրենքամրենքներ դիմացնել։ Իսկ այդ օրենքը լինելու համար պետք է սահմանադրության մեջ համապատասխան օրենքով ավելացնել։ Եվ այդ տեսակետից Հանրային խորհուրդը և Հանրապետությունը շարունակում են որպես սահմանադրություն փոփոխելու և ընդունելու։